Cognitie. Շատ եք աշխատում։ Գիրք եմ վերջացնում։ Առաջինն է, հուզվում եմ։ Ինչ գիրք է։ Նովելներ պատմությունից։ Ինչու եք անել։ Նստեք։ Խանգարում եմ երևի։ Ոչ, ոչ, ոչ։ Երեք ժամ եմ մեքենագրում եմ։ Հանգստանալ է պետք։ Մի քիչ կզրուցենք։ Նստեք։ Շնորհակալ։ Հյուրասիր եք։ Վերցրեք, վերցրեք, մի քաշվեք, վերցրեք։ Ես եկա, որ գիրքը վերցնեմ։ Հազեր գիրք։ Դեռ շատ գործ ունեմ։ Մի հինգ րոպեից ես ինքս ձեզ դուրս կանեմ։ Ձեզ մոտ շատ հաճելի է գրքեր, թղթեր, գրամեքենա։ Մի տեսակ անսովոր է։ Ուզում եք ասել անսովոր է կնոջ համար։ Գիտեք, մինչև 30 տարեկան թռիվռի էի, հետո ստացեցի, որ ժամանակին բաց եմ թողել, հիմա ուզում եմ ետ բերել։ Ձեր վերջին քնությունը վաղն է։ Այո։ Ուր է գնալու։ Ֆիսֆակ, դե շախմատն էլ երևի։ Դուք խելացի եք։ Ձեր անելիքը գիտեք։ Ես իր տարիքում թրիվրի էի։ Սուր ժամանակ վատնեցի։ Սուր։ Իսկ Սաշան ուր է ուզում գնալ։ Թատերական ինստիտուտ։ Գիտեք, նրա ծնողները դեմ են, խնդրում եմ այդ մասին ոչ մեկին չասեք, լավ։ Ինչ եք ասում, երբեք ոչ մեկին, և հետո ում պետք է ասեմ։ Ես այստեղ որևէ մեկը չունեմ, որի հետ ցանկություն ունենամ կիսվելու։ Ես էլ էի զում վերասանուհի դառնալ։ Երբ կտրեցին, այնպես էի հեկեկում։ Չիմարություն էր ասես, որ չեմ արել։ Բայց գիտեք, երբ ետ եմ նայում, ես ինձ լավ եմ զգում։ Սիրում եք։ Պատմություն սիրում եք, պատմություն։ Ինչպեսի հարցեր եք տալիս։ Սիրահարված եմ պատմությանը, ոչ ավել, ոչ պակաս։ Այս կամ այն դեպքը, ես թվում է, որ վաղուց է կատարվել։ Գիտեք, ես շատ հեշտությամբ կարողանում եմ տեղափոխվել այս կամ այն ժամանակաշրջանը։ Եվ ինձ թվում է, թե այս ամենը տեղի է ունեցել։ Երեկ կամ նույնիսկ այսօր։ Հրաշալի պահ է։ Գեղեցիկ եք,
Խոսում։ Երբեմն ստացվում է։ Դե լավ, Օլեգ, ես տեսնում եմ, որ դուք շտապում եք։ Գիրքը վերջացնեք, նորից եկեք։ Ձեզ երևի սպասում եմ։ Իտե, Օլեգ, երեկ վերևում ահավոր աղմուկ էր։ Սաշային մենակ մի թողեք։ Նրա ծնողներ այնպիսի մի աղմուկ եմ բարձրացնում, որ քիչ է մնում իմ առաստաղը փուլկա։ Նրանց տառապաշարը ահագին բան սովորեցի։ Ես այստեղ նստած ինչ-որ կեսարի կամ վերածնության դարաշրջանի մասին եմ գրում։ Հեռավոր, մշուշու, անհասանելի։ Իսկ այնտեղ վերևում հարազատ ռուսական արտահայտություններ և կյանքի մեջ այնպիսի մի պարզություն է մտնում, որ սկսում ես մտածել։ Մեզ պետք քո այս գրքերով, քո այս պատմությամբ։ Կատակում եմ։ Երևի ինչ-որ մեկին, ինչ-որ մեկին համենայն թվս պետք է այս բոլորը։ Ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Գիրքը վերջացնեք, նորից եկեք։ Իսկ հիմա ես պետք է աշխատեմ։ Դուք ինչ-որ բան եք ուզում ասել, խոսեք, մի քաշվեք։ Իսկ դուք չեք բարկանա։ Ինչու պետք է բարկանամ։ Ինձ ամենից կարելի է ասել, ես բարի եմ։ Խոսեք, բացեք ձեր սիրտը իմ առաջ։ Խոստացեք, որ չեք բարկանա, խոստացեք։ Աստված, խոստանում, խոստանում։ Յուլիա Միխայլովնա, ես… Ոյ, ես սկսում եմ վախենալ։ Գուցե սարսափելի գաղտնիք, գուցե աշխարհում պարավին եք սպանել և ուզում եք ինձ խոստովանել, խոսեք։ Ես երկար եմ մտածել, բայց ես… Գիրքը… Ներեություն, չգիտեմ, ասեմ, թե չասեմ, զգում եմ, որ այլևս լռել չեմ կարող։ Դուք ինձ դուր եք գալիս, էլ չեմ կարող դիմանալ։ Այդ հիմա գլուխս պտտվում է, երբ որ ձեր սենյակի կողքով անցնում եմ, հիմա էլ չեմ ասխամ, թե ինչ է կատարվում գլխիս մեջ, աղմուկ է, ես ձեզ վաղուց եմ սիրահարված։ Երբ դուք անցնում եք, շրջապատը պայծառանում է, լուսավորվում է, իսկ ձեր օծանելիքի բույրը այրում է, մի բարկացեք, խնդրում եմ։ Ինչու, ինչու բարկանում։ Այ, հիմա էլ ուզում եմ ծունկի գալ ձեր առաջ, ձեր ոտքերը համբուրել, անկախ իմ կամքից, ինչպես երազում։
Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ անկեղծության համար։ Շնորհակալ։ Գիտեք, դուք այնպիսի տարիքում եք, որ պատկերացում անգամ չունեք, թե որքան հաճելի է երբեմն լսել։ Շատ լավ էր, գեղեցիկ, շնորհակալ եմ, իսկ հիմա խնդրում եմ գնացեք։ Չեմ գնա, ուզում եմ մնալ այստեղ ձեզ մոտ, զրուցել ձեզ հետ։ Շրջվեք և ամիջապես գնացեք։ Չեմ գնա։ Ինչ է անումանու շիկը, շրջվեք և միջապես գնացեք։ Չեմ գնա, չեմ գնա, հիմա կնստեմ այստեղ ու չեմ շարժ, չեմ գնա, չեմ գնա։ Արձունքներ։ Խնդրում եմ, վախեցած ճագարի հայացքով մի նայեք ինձ։ Այս ամենի պատճառը ձեր տարիքն է։ Ես հիմա ինչ անեմ ձեզ հետ։ Ինչ մասնագիտություն ունեք, Օլյա? Ես գրականագետ եմ, վերածննդի շրջանի գրականության, Մարգարիտ Նամարացի, Ռաբլե։ Իսկ ձեր ամուսինը ինչ մասնագիտություն ունի, ներեք հետաքրքրասիրությանս համար։ Ամուսինս լավն է, միասին ենք սովորել, դպրոցում է դասավանդում, գրում է, բայց ոչ ոք չի տպում, ասում է կմեռնեմ, բայց ոչինչ չեմ հասցնի։ Դա աստված, որ հասցնեք, Օլյա։ Այո, ամենադժվարը հասցնելն է, և երբեմն անհասկանալի է, թե ինչ ես ուզում հասցնել, և ում համար, իսկ մի գուցե մեր կյանքում բոլորովին էլ հասցնելը չէ։ Thank you.
Դեք օլեք, ես այնքան հիվանդ եմ. Էպիլեպսիա. Նոպաներն իհարկե հաճախ չեն կրկնվում, բայց իսկ օնա փորձել եք բուժվել? Ահ, բուժմանը չեմ հավատում. Առաջ 15 տարեկանից հաճախ էր կրկնվում. Մտածում էի կամ ուսնանամ, կանցնի. Շուտ ամուսնացա 18-ում. Ճիշտ ասած թաքցրի նրանից. Մի շաբաթ ապրեցինք ու հանկարծ նորից նոպա. Էլ չտեսա սիրեցյալիս. Հենց գիշերն էլ փախավ. Ես նրան չեմ մեղադրում. Ով կուզի տանջվել? Իսկ ժենկան երկրորդ ամուսին. Այնքան լավ մարդ է Օլեգ. Նույնիսկ տարօրինակ է, երբեմն հավատս չի գալիս. Ասում եմ, ժենկա, հիմա կվատանամ. Ես միշտ նախորոք զգում եմ. Իսկ նա մազերս է շոյում. Շշնջում է, թե ես որքան լավն եմ, թե ինչպես է ինձ սիրում. Եվ հիվանդությունս անցնում է. Ճիշտ է, միշտ չէ, բայց 4 անգամ օգնել է. Բժիշկները նույնիսկ չեն հավատում. Կամ էլ իր պատմածքներն է կարդում. Եվ պատմածքներն են լավը. Եվ ինքն էլ մեղք է։ Գիշերները չի քնում, տանջվում է, աշխատավարձը ցածր է, նեղվում է։ Մաղուց եք այս սենյակում ապրում, Օլյա։ Համարյա 12 տարի։ Երբ Յուլի Միխայլովնան մեկնեց, հայրիկ այս սենյակը պոկեց մայրիկի համար. Իսկ հիմա ես այստեղ եմ, իսկ մայրս 3 տարի է կամ հիվանդանոցում է, կամ էլ հատուկ առողջարաններում։ Հայրս էլ վերևում ինչ-որ տիկնոջ հետ է զվարճանում։ Ձեր հայրը դա իրեն նման չէ։ Ահ, Օլեգ սիրելիս, կյանքում այնպիսի անհեթեթություններ, փոփոխություններ են կատարում, իսկ Հոֆմանի հեքիաթների պես։ Իսկ ձեր հոր հետ հանդիպում եք, Օլյա։ Հենց այնպես, բարևում ենք, չխոսենք այդ մասին։ Դուք հենց այնպես մտաք, թե ինչ-որ… Չէ, հենց այնպես ուղղակի… Իսկ ես կարծում էի, ուզում եք Յուլի Միխայլովնայի մասին հարցնել։ Գիտեք, նա 2 տարի առաջ եկավ ինձ մոտ։ Ինչու՞։ Հենց այդպես, տունն էր հիշել։ Ինչպես է նա, ինչ անում։ Պատկերացնում եք, ամուսնացել է, 2 երեխա ունի, տղան 10 տարեկան, աղջիկը 8, ոչ ոք այդ տարիքում չէր խիզախի։ Գիտեք, նա ձեր մասին էլ հարցրեց։
ժամականիսն է։ Յոթը։ Երեք տարի է ոչ մեկի հետ այդքան երկար չէի սրացել։ Դուք հիանալի եք լսում։ Գնացեք, ուղեք, գնացեք, թե չի ես կարող եմ անվերջ խոսել։ Ինչքան շատ եք խոսում, այնքան ավելի եմ սիրահարվում։ Պետք չի, ուղեք, պետք չի, պետք չի, սիրահարվում։ Շուշ եմ, շուշ։ Պարզապես, ձեզ լավ է ինձ հետ, ինձ էլ ձեզ հետ։ Գիտե, Պոլեկ, իտուք հավատացած եք, որ ձեր ծնողները կհավատան, որ դուք դպրոցական ընկերոջ մոտ եք եղել։ Ես նախորդ զգուշացրի, որ Իգոր մոտ պիտի գնամ, իսկ նա հեռախոսություն է։ Դուք նախազգուշացրել եք, որ կմնա։ Դու գիտեիք, թե ինչի համար եք ինձ մոտ գալիս։ Չէ, չգիտեի, ուղղակի պարզապես զգում էի, բնազդով ինչ-որ… Ահ, Մանչուկ… Ես ձեր փոխարեն ամոթից կմեռնեի։ Ես էլ չիմացա, թե ինչպես ստացվեց։ Նա գրում էր դեկաբրիստներ վետը։ Նա գալիս էր դեկաբրիստ Նիկիտա Մուրավյովի դստեր Սոֆիա Բիբիկովայի մոտ։ Դու գիտեիք, դա Օլեգ։ Թվականներին դարձրեցին սենյակներ։ Օլեկ, դուք երեկի զուր չբարձրացաք վերև։ Գուցե Սաշային է ինձ ծում։ Ահա, ինչ կա ձեր և Սաշայի միջև, Օլեկ։ Ոչինչ, ոչինչ չկա։ Ընկերներ ենք, ուրիշ ոչինչ։ Ցտաղելի է։ Լև Տոլստոյ այցելել է այս տունը։ Ես բոլորին ասում եմ, այ երեկ Վիտկային ասում եմ, այ դու պատերին խզբզում ես, իսկ այս տանը եղել է Լև Տոլստոյը։ Հնարի մեկն եմ։ Այս տանը եղել է Լև Տոլստոյը։ Եվ այս տունը շուտով քանդելու եմ։ Դու գիտեիք, Օլեկ,
գիտեմ։ Գնացեք, օլե, գնացեք, քան դրվաղը, սոսկալի բան կստացվի, եթե նկատեն, Աստված մի արածը, գնացեք, քանի դրվաղը։ Ցանկանում եմ, որ բարի հաճոխ անցնեք քնությունները, մոտեցեք։ Կարևորը, բարի եղեք, ինչպիսին իմա եք, այդպիսին էլ մնացեք, բնությունը ձեզ ամեն ինչ տվել է, պահպանեցեք տվածը։ Ցանկանում եմ ամենայն բարի եք։ Թուն կտակ։ Վաղն էլ կա։ Պետք չէ, Օլեկ, պետք չէ։ Իմ տարիքի կանայք շատ կպչուն են, պետք չէ։ Ձեր բախտը բերեց, որ ես հանդիպեցի ձեզ, այլապես փախչելը դժվար կլիներ, պետք չէ։ Ես սիրում եմ ձեզ։ Ձեզ եմ սիրում, այդ այլևս չգակ։ Ոչինչ չեմ ասկան։ Գիտեք ինչ։ Ամեն ինչ շատ լավ է, գեղեցիկ, ամեն ինչ շատ լավ է։ Կանցրին տարիներ, շատ շատ տարիներ։ Եվ գոց է դուք միշտ գիշեք այս գիշերը։ Ես ուզում եմ, ոչ, նա չի գնա, նա այսպես հրաժեշտ կտա մինչև հաջորդ ծառավոտ։ Ես ուզում եմ ասել, որ ես դրա համար չէ, որ եկել եմ, այլ եկել եմ, որ ձեզ հետ զրուցեմ, լսեմ ձեզ։ Ես այդպես էլ ասկացա, միանակ ստացեք։ Ես գնա։ Մի ռոպե։ Կարող եք գնալ։ Պետք չէ։ Հիմար։ Ինչ հիմար եմ ես, հիմար։ Պատկերացնում եք, ամուսնացել է, երկու երեխա ունի, տղան 10 տարեկան, աղջիկը 8, ոչ ոք այդ տարիքում չէր խիզախի, գիտեք նա ձեր մասին էլ հարցրեց։ Լավ, ես գնամ, Օլե։ Նորից անցեք։ Շնորհակալ եմ, կանցնեմ։ Հիդեպ, երեք Սաշային էլ տեսա, նա էլ է այստեղ։
Ստեսյուն, Օլե։ Ստեսյուն, Օլե։ Ներսարի, Օլեգ, ներսարի, ներսարի, ժողովուրդը մի լավ խոսք ունի, ասում է, ով հինը երեսորդ է, աչքը թող դուրս գա, դե հանցածն անցած է, փկվել պետք չէ, նստիր, նստիր, Օլեգ, նստիր, նստիր, ես հիմա, ես հիմա, խմենք, հա, Պյոտր Կուզմիչ, դե, անհանգստանալու կարիք չկա, Պյոտր Կուզմիչ, պարզապես քերի պեծա, ինչպես առաջ, հա? Քերի պեծա, ոչինչ հարկավոր չէ։ Լրիր եւ մեծերին խրմի սովորեցրու։ Ախեր, 12 տարի մենք իրար չենք տեսել։ Սաշան էլ երեկ եկավ, առաջին անգամ, դուք միասին եք եկել։ Ոչ։ Իսկ ես կարծում եմ, թե դուք, դու տեսել ես նրան, հա, տեսար, տեսար, թե ինչ աղջիկ է դարձել, 29 տարեկանում արդեն վաստակավոր արտիստուհի է, ուրեմն ինչ, տաղանդ ունի, այո, այո, տաղանդ եւ այն էլ ինչ տաղանդ, դե, արի խմենք, հա, ես չեմ խմում, դե, շախմատիստեր ինչի են թույլատրվում, բայց սա թունդ չէ, հա, Օլեգ, դե մի վիրավորիր, հանդիպման առիթով, հա, ախր, ախր, դու գիտես, չէ, թե ես քեզ ու Սաշայի ինչպես եմ սիրում, այո, այո, ինչպես հարազատ զավակներիս, Հորոմ եսպես, կործարան են բացում, հանկարծ նրա դրան բացվելուց այնը լսեցի, ասացի տեսնեմ առավոտ 7-ին ու մեջալա պարդնում այդ թրջնակը, սկզբից ոչ մի ձայն չկար, լրություն էր, ես ծիկրակեցի, ծիկրակեցի ու աչկերիս չավատացի, ձեր Օլեգին էր համբուրում, այո, այո, ինքն էլ միայն խալաթով, Աստվածին, հետո ասաց, հետո ասաց, գնացեք, Օլեգ, գնացեք, քանի ձերոնք ես չեմ բռնել, ձեր Օլեգին էր հասում, Օլեգը գնաց, նա, այնպես էր բարձրանում աստիճաններով, կարծես ոչինչ էլ չեր պատահի, ես կպա նրա դռան և լռեցի, սկզբում ոչ մի ձայն չէր լսվում, հետո ականջիս ինչ-որ ձայն էր ասան, ինչ-որ բարեր ես սկսեցի լսել, մոտավորապես այսպես, Հիմար, հիմար, ձեր Օլեգին էր ասում, դե ես էլ անմիջապես եսպես վազեցի ձեզ մոտ. Այս ինչ դժբախտություն է, այս ինչ դժբախտություն է. Տասինքը մի հոզվիր, հանգստացիր, տասինքը գուցե ճիշ չէ, ինչպես? Ես սեփական աչքերով եմ տեսել, իսկ ձեզ ինչ ատաց, ինչ ատաց ձեզ? Ամբողջ գիշեր ասատ ընկերոչ հետ պարապել են, այսօր ժամը 10-ին քնություն ունի, ասատ մի ժամից կարտնացնես, առանց շորերը հանելու պրվեց մաճակալին քնեց, բարձը, ուժաս պարը եղել, տասինքը, բայց չէ որ նա ասաց, որ գնալու է ընկերոչ մոտ, հիշում ես չէ, սպասեք, սպասեք, Նրանք նախորոք պայմանավորված են եղել, սկի չէ չէ կասկանում ինչ պայմանավորվել է, որ միաս... Նա ճիշտ է ասում, ես զգում եմ, խեղջիմ երեխա, խեղջիմ երեխա... Հանգստացեք, հանգստացեք, պետք է անհապաղ դուրը ծեցել և ամեն ինչ տեղում պարսել։ Անհարմար է, Պյոտր Կուզմիչ, անհարմար է, դուք սխալվում եք,
Պավելի բանչ, ասնիվ խոսք սխալվում եք, սա շատ ավելի լուրջ հարց եք հանդուկ եք կարծում, մեկ չեն կարող թույլ տալ, որ ամեն տեսակ բորնիկներ ապակալել մեր երիտասարդությանը! Հասկանում եք, հարկավոր է պարգել տխայ։ Ես այդ բոլորը իր երեսին եմ կասեմ, այո, ուղակի իր երեսին կասեմ այդ բոլորը։ Այո, պետք է ասել։ Այո, իհարկե։ Պետք է ասել, որովհետև մեկ էլ տեսար։ Ինչ։ Ամուսնացրեց իր հետ։ Այո։ 40 տարեկան։ 38։ 38։ Գնացեք։ Ասեք։ Յուլիա Միխայլովնա, դուք տանն եք, մենք խնդրում ենք բացել դուրը։ Մենք ձեզ հետ խոսելու բան ունենք։ Եթե հագնված չեք, ոչինչ, մենք սպասենք, այո, սպասենք։ Հագիստ։ Դե ինչ, հակնվեցիք։ Գիտեք, այստեղ ես եմ և Օլեգի ծնողները, անհապաղ հարկավոր է խոսել ձեզ հետ, անհապաղ։ Պյոտր Կուզմիչ, Պյոտր Կուզմիչ, իսկ գուցեն արդեն գնացել է։ Ինչպես? Ասում եմ, Յուլի Միխալն գուցե արդեն գնացել է։ Ինչպես է գնացել։ Դե աշխատանքի կամ… Հա, այսինքն… Գիտեք ինչ, դուք այստեղ պահակ կանգնեք, ես վազեմ ներքև պարավներին հարցնեմ, նրանք առավոտվա 7-ից այնտեղ նստած են, ամեն ինչ տեսած կրին են, ես խնդրում եմ, դուք այստեղ պահակ կանգնեք, եղա ես անմիջապես, իսկ ույն կվերադառնամ, դուք ոչ մի դեռ չգնա։ Ինչ հիմա, ինչ տկեղ պատմություն է, Տասյա, գուցե այդ Ռիզայևը սխալվում է։ Յուլիա Միխայլովնա շատ բարեկիրթ կին է։ Ոչ, ոչ, չի սխալվում, չի սխալվում, ես զգում եմ, խեղճիմ երեխայիսում ճանկ ընկա։ Տասինքը, բայց եթե նույնիսկ ինչ-որ բան եղել է, կարիք չկա այդ։ Ինչպես է, եթե նույնիսկ, ինչպես է, ինչ-որ բան… Տասինքը, մի հոտը… Աստոտ, ինչ հիմար պատմություն է, աշխատանքիցել եմ ուշանում… Դարձյալ ուշանում ես, ժամը 8-ը դեռ չկա։ Բայց այսօր պիտի ինին տեղում լինես։ Դու պարզապես թքած ունես, և իմ, և Օլեգի վրա, անընդհատ ինչ որ տեղ է շտապում, իսկ որ տղած կեղտի մեջ է խրվել։ Տասինքը… Քեզ համար միևնույն է, գնա։ Չէ, չէ, ես կմնամ, լավ, ես կմնամ, դու միայն մի հոզուր, ես կմնամ, կտանեմ… Որեմ այսպես։ Ինչ։ Մայն նրա կրկիտ հարցակրնեցի։ Վարավները միաբերան ասացին, որ առավոտվա 7-ից տանից ոչ ոք դուր չի եկել։ Այդպես, ուրեմը տանն է։ Այո, այո, տանն է և լրում է։ Պյոտր Կուզմիչ, ես… Պարզեմ, ինչ։ Յուլիա Միխայլովնա, լրելը իմաց չունի, մենք գիտենք, որ դուք տանն եք։ Պյոտր Կուզմիչ, ներեցեք, բայց իմ կարծիքով մենք զուր ժամանակ ենք կորցնում, եթե նույնիսկ տանն եմ և նույն է, դուրը չի բացի։ Ինչպես? Ասում եմ, դուրը չի բացի, եթե նույնիսկ տանն եմ, լինի։ Չի բացի։ Այո, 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 Տասինքը… Ես զգում եմ, չի բացի, չի բացի։ Հաղ չի բացի, հա։ Լավ, այդ դեպքում մենք նրա հետ այլ կերպ կխոսենք, ներեցեք, ներեցեք… Պյոտր Կուզմիչ… Այս… Հեյ դու, լսում ես, լրելի մաս չունի, այո, այո, քեզ նմաններին առաջ գիտես ինչ էիր անում, մերկացնում էին, մազուտ կսում վրան, գծում պետուրների մեջ և ամբողջ գյուղով մեկ մանացում, անամոտ, անպատկար
Ապականում ես մեր ամբողջ հասարակությանը, մենք կառուցում ենք իսկ քեզ նմանները, ապականում են, այո, այո, մենք դատի կտանք քեզ, այո, դատի կտանք։ Նա ընդամենը դեռ 17 տարեկան։ Ինչպես? 17 տարեկան։ Ահա, լսեցիր, լսեցիր, թե ինչ ասաց այդ խեղճ կինը, նա ընդամենը 17 տարեկան է, 17։ Յուլի Միխայլովնա, ամեն ինչ գցել բռնել եք, ձեզ Օլեգի երիտասարդությունը և կարմությունն է գրավում, բայց դուք մոռացել եք, որ նրա համեմատ պարավ է։ Լավ է, այդպես լավ, պարավ։ Լավ է, լավ է, Տաշակ, դու ինչպես կարող ես շարունակ։ 2 տարի առաջ լեյտենանտի հետ էիք, 5 տարի առաջ դաշնակահար էր գալիս գնում, ես Օլեգին ամեն ինչ կպատմեմ, որպես իմանա, թե ինչ եք ձեզնից ներկայացնում, թե ինչ եք ներկայացնում։ Ամի շապ ես վերջտուր, տասը։ Սպասետ, սպասետ, ինչ-որ ձայն եմ լսում։ Լատ լինես, թե լատ չլինես, մեր նույն է պիտի պատասխան տաս։ Տասինքը, չպես ծանկանաս, բայց ես այլևս չեմ կարող, բավական է, ես այլևս չեմ կարող։ Չպես? Մինչև կոկորդս կշտացա, ես գնա։ Չպես է բավական է, ինչպես է բավական է, ախր ես էլ աղջիկ ունեմ, թե ինչ պետք է սովորի ծրանից։ Շարունակեք։ Պյոտր Կուզմիչ։ Այսպես լավ է։ Գուցե։ Լավ է, լավ է։ Իսկապես բավական է։ Արդեն ամեն ինչ ասացինք, դաս կլինի։ Ինչպես թե։ Քիշի։ Գնանք։ Թե։ Շուզեք։ Բայց եթե ես լինեի ձեր տեղը, ես տեղ այդքան շուտ բաց չէի թողնի։ Յուլիա Միխայլովնա, սա մեր վերջին հանդիպումը չէ, մենք դեռ նորից կհանդիպենք, այո։ Արտասվում է, լաց է, ազդվել է։ Տերպատ! Ես հետևում էի, որ դուք սխալներ չանեք։ Դե, կոգենացը։ Քերպեսյա։ Դե, վիրավորում ես ծերուկիս, ազնի խոսք վիրավորում ես։ Նվեցուն ես։ Քո կենացը։ Քո ապագայի կենացը, քո հաջողությունների կենացը, անձնական կյանքում և աշխատանքում։ Դե, մի խոսքով քո կենացը։ Ոչինչ չես խնայում, ամեն ինչ մարդկանց ես տալիս, իսկ նրանք։ Հայ ես թոշակի եմ անցել, և պատկերացնում ես, այդ օրվանից իմ դուրը ոչ ոք չի բացել, դու պատկերացնում ես, ոչ ոք չի բացել իմ դուրը։ Իսկ գործարանում ես գիտես ինչեր էի անում։ Եվ տեղքոմում էի, և հանձնաժողովներում, և ընկերական դատարաններում, այո, արի հիմար
իմ կենացը խմենք, հա օրեք։ Քերը պետա, իս… Դե, իրավորում ես ծերուկից, դու ինչ է իմ կենացը չես ուզում խմել։ Ամենայի բարիք եմ ցանկանում ձեզ և առողջություն։ Շնորհակալ եմ։ Բայց դու չոր խետ-խետ ես նայում ինձ։ Խետ-խետ չեմ նայում, քերը պետա։ Երևի իմ մասին արդեն քեզ ինչ-որ բան եմ ասել, հա՞։ Դու աղջիկ ասացրել ես։ Այո։ Փարս։ Կատեցրել։ Չի սիրում ինձ։ Կարծես ես մեղավոր եմ, որ ինքը հիվանդ է։ Համպարտաբանի մեկն։ Օրեք, քեզ երևի ասել եմ, թե ինձ մոտ ինչ-որ կին է գալիս, չհավատաս, Օրեք, չհավատաս։ Հեկուսի եմ գալիս է։ Այո, այո, գալիս, գալիս։ Իսկ նրանք դատապարտում են, սպսում են ետենց, բամբասում են։ Նրանք ինչու են կտները խոթում իմ գործերի մեջ, հա։ Ախը նրանք իմ կյանքի մասին կաղափար ունեն, հա, կաղափար ունեն։ Է, Օլեք, դու լավ տվար ես, ես գիտեմ, լավ չէ, որ կլավան հիվանդանոցում է, իսկ ես այստեղ, իսկ ինչ անեմ, հա, Օլեք, ինչ անեմ, ես արդեն 62 տարեկան եմ, կինս միշտ հիվանդ է, ես իսկի չեմ էլ իմացել, թե ինչ բան է կինը, ես ինչ է պետք է, այդպես էլ մերնեի, հա, ես ձեր եմ, իսկ նա սիրում է ինձ, դու հասկանում ես, Օրեք, նա սիրում է ինձ, իսկ մարդում դրանից ավելի ուրիշ ինչ է պետք, խմենք, Օրեք, հա, բավական է, քերը պետա, շատ խմեցինք, դուք էլ շատ խմեցիք, հա, չես, ինչ-որ շուտ եմ հարպում, ծերացել եմ, ծերացել։ Դե լավ, ես գնում։ Հերը, հերը, զորով չեմ պայ։ Շնորհակալություն հյուրասիրության համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ եկար, ստեցինք, խոսեցինք։ Ստեսյուն։ Ստեսյուն։ Օրեք, սպասի մի ռոպե։ Օրեք, դու սիրում ես ինձ։ Այդպես մի անգամից, քերի պետա։ Չի ասա, ասա, ինչ-որ մտացում ես, ասա, դու սիրում ես ինձ, Օրեք,
աչքերիցդ երևում է, որ չես սիրում։ Սիրում եմ, քերի պետյա, սիրում եմ։ Չես խապում, Օլեկ։ Չեմ խապում։ Հակալան որի կարգնան։ Չանաս, պատ, ես հիմա հաճախ կգամ։ Ինչեր ես ասում, պատ, ինչեր ես ասում, հարազատներ ենք, չէ։ Մորանանք, մորանանք ամեն ինչ։ Բարի տղա է, նա լավ տղա է, մի հուզվիր, խնդրում եմ։ Մայրիկը վատն է։ Հանգստացիր, միայն մի հուզվի, խնդրում եմ, կեզ հուզվել չի կարելի։ Պապ,
երաշտություն լսել։ Միացնեմ լսես։ Հիմա, հիմա կմիացնեմ։ Այսինքն թե դու աշխատի, քրտնի, գեզի պես, իսկ ես կերքեմ այն մասին, թե ինչպես, ինչքան լավ է, չես համար եզի պես աշխատրոտ։ Ոչինչ, մի օր էլ քո մրոցին կհասցնենք։ Ձվաձև ինչ եղավ! Մի քիչ կամ ասապ, ապ գրում եմ! Իյո, հա, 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 իսկ էտ ինչ ես գրում, հա? Ամրանը կարցացած գրքերիս մասի։ Պուշկինի ոտանավորները Սաշկան ես տվել։ Պա, Պուշկին։ Այ, դե իհարկե, Պուշկին։ Ուրեմն քեզ համար Պուշկինն ավելի կարևոր է, քան դե քո հետ, չէ։ Պուշկինը մեռած է, սկես կամ, դե իհարկե, մինչև, Եկին շնորհակալ եմ, շնորհապարտ եմ,
Բոլոր չափից զրաձեղը գերեցի, մինչև մաղ գերեզվալ չեմ մորանա։ Մինչև սոխը կտրատեցի ճարտը, մանրացրի ուշատ, դեկիր, դակի։ Պարկեմ մի քիչ հոգնել եմ։ Լավ, լավ, լավ։ Լսի։ Ուզում եմ հետդ խոսել։ Հո ամեն օր չեմ ծեցի, ես այսօր բարի եմ։ Լստիշ, եկեք դեսիս դենից խոսենք։ Ինչո՞վ։ Շարպը սոխը չի երևում, աչկովը չի ընկրում։ Չէ, շատ եմ լծրել, Մաքսիմ, տես, մեկ, երկու, երեք, վաս, շատ եմ լծրել։ Մեկ, երկու, երեք, տաս, մի, դու հաշվել էր չգիտեց, այ։ Ես նմես տխուր եմ մի բան պատմիս։ Ինչ պատմեմ։ Է, մի բան պատմիս էրի։ Հա, այսօր մակարոն եմ առել, հերթում էլ իրար կպան։ Դե լավ, հանձի առաջ ուրիշ բան պատմիս։ Հա, հետո այդ կաթի խանութ մտա, ենտեղ Կուզմինիչնային տեսա, հիշում ես մեր դիմացի բակից, նրանք հիմա Չերյոմ ուշկա ենտեղ ուղվել, նոր բնակարան են ստացել։ Արե լավ ես ձենեց կդրես։ Ստաց ջուրել ունեն։ Մարդավարի խոսեր էլ չգիտեմ։ Կյանքում որևէ հետաքրքրություն ունես, ոչ մի հետաքրքրություններ չունես։ Պիչկա, արի կողքս նստիր, թո այդ գրելը։ Սպասի դելի։ Է, մտքիս թելը կտրեցիր, սպասի դելի, մի քիչ մնաց։ Այսի կոխաս։ Հանովի։ Հսեր վիտյուխ նստիր, վասարի պես։ Հիչկա այդ պուշկիտ մուշկիններին ռադարա
Դու գիտես նրանք ոնց են ապրել, հը? Չգիտես, Վիտկա, նրանք ամեն ինչ էլ ունեին, էլ փող, էլ լապել ու բան, ինչ ուզես, բան ու գոզներն ինչ էր, հի, նստում էին ու կերում, հի, ոչ վարում էին, ոչ ծանում, աչքները, ուրիշների կանանց վրա պնշում էին, հենց սիրահարվում էին, կամ դուրներն էին գալիս, վազում էին տուն ու ոտանավոր դրում, բա չէ կարծի այն ժողովուրդ սիրահարվել է։ Իսկ Սաշկան ասում է, նա բոլորից լավ է գրում։ Սաշկան։ Հմ, Սաշկա ինչ որ ես ես, Վիտկա, նա բոլորից սսվում է, պիրանից մի խոսք չես կարող քաշել։ Կարծում է, թե հերեչի հասկանում, հա, նա քեզ իմ դեմ էլ արում, Վիտկա, դու ես իմ էակույսը, Վիտկա, Վիտկա, դու ինչ կիշտ ասա, սիրում ես ինձ, Վիտկա, սիրում ես? Սիրում եմ, Պապ։ Չէ, մի խապիր, կիշտ ասա, չեմ ծծի, դու ինձ սիրում ես, հա, չիշտ ասա։ Սիրում եմ, Պապ ջան։ Հա, ապրես, դու այդպես է, խմենք իմ կենաց։ Գինի է, խմիր, աս, ինձ դա շատ է պետք, շատ շատ։ Մաքսիմ, պետք չի։ Ինչ։ Ասում եմ։ Ինչ ասաց եմ։ Կվնասի հանկարծ, փոքր է։ Ուզում ես ասել, որ ես իմ ռայի աշտն եմ ուզում, հա։ Իմ ռայիս իմ դեմ ես լարում, հա։ Բավ, ես ինքս չեմ։ Կենոտ, լատ իրատ։ Մի վազեցիր, մի տոգովա, չեմ ծեցելու։ Ասի,